Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Ժորա Բաղդասարյանն եմ, ռազմական բժիշկ, մասնագիտությամբ նյարդաբան, նեյրոինտերվենցիոն վիրաբույժ։ Այսօր կխոսենք ինսուլտի կամ կաթվածի մասին։ Նախապես ուզում եմ շնորհակալություն հայտնել դոկտոր Սեյմի թիմին այս լավ հնարավորության համար։ Եվ այսպես, ինչ է ինսուլտը կամ կաթվածը։ Ինսուլտը դա մի հիվանդություն է, երբ ուղեղը սնուցող անոթներից որևէ մեկը տրոմբով խցանվում է եւ ուղեղի որևէ հատված նորմալ չի սնուցվում եւ վնասվում է։ Ուղեղի վնասումը սկսում է անոթը փակվելուց րոպեներ անց։ Այն տեսակը ինսուլտի, որը ուղեկցվում է անոթի խցանմամբ, կոչվում է իշեմիկ ինսուլտ։ Իշեմիկ ինսուլտը 80% դեպքերում մենք գործ ունենք իշեմիկ ինսուլտի հետ։ Իսկ երբ ուղեղի վնասումը տեղի ունենում ուղեղը սնուցող անոթի պատռման պատճառով, այս դեպքում մենք գործ ունենք հեմորագիկ ինսուլտի հետ։ Հեմորագիկ ինսուլտը ավելի քիչ է հանդիպում, մոտ 20% դեպքերում։ Այսքանը ինսուլտի մասին, այժմ ուզում եմ խոսել ինսուլտի ռիսկի գործոնների եւ կանխարգելման մասին, որոնք են ինսուլտի ռիսկի գործոնները։ Առաջի եւ ամենակարևոր ռիսկի գործոնը դա զարկերակային հիպերտենզիան է, չհսկվող զարկերակային հիպերտենզիան։ Երկրորդը ծխելը, երրորդը չհսկվող շաքարային դիաբետը։ Այլ պատճառներից կարող ենք նշել խոլեստերինի բարձր մակարդակը արյան մեջ, հոմոցիստեինի բարձր մակարդակ, նորմայից բարձր մակարդակը արյան մեջ, քիչ շարժվելը, նստակյաց կյանքը, որոշ դեղամիջոցների օգտագործումը, օրինակ հակաբեղմնավորիչների, հորմոնալ հակաբեղմնավորիչների օգտագործումը, ինչպես նաև այլ պատճառներ։ Պետք է անպայման նշել, որ ինսուլտի դեմ պայքարում ամենակարևորը կանխարգելումն է։ Բացի նրանից, որ ամենաազդեցիկ մեթոդն է կանխարգելումը, այն նաև ամենաէժանն է։ Ցավոք Հայաստանում կանխարգելման հարցերը կատարվում են թերություններով, եւ այս հարցում թերանում են թե առողջապահական համակարգը եւ պետական այլ համակարգեր, թե մեր բնակչությունը եւ թե բուժաշխատողները։ Աշխարհում գոյություն ունեն ինսուլտի բուժման, բացի աշխարհում գոյություն ունեցող կլասիկ մեթոդներից եւ կանխարգելումից, կան ժամանակակից մեթոդներ, որոնք մեծ արդյունավետություն են ցուցաբերում։ Մոտ 2 տարի առաջ մի խումբ նվիրյալ բժիշկների, առողջապահության նախարարության, որոշ բժշկական հիմնարկների տնօրինության աջակցությամբ, ջանքերով Հայաստանում հիմնադրվեց ինսուլտի բուժման ժամանակակից մեթոդները։ Այդ մեթոդները հիմնադրվեցին 2 հիվանդանոցում՝ Էրեբունի բժշկական կենտրոն եւ առաջին համալսարանական կլինիկա։ Այդ հիվանդանոցներում հիմնադրումը եղավ, ծրագրի սկիզբը եղավ պետական ծրագրի, որովհետեւ մինչեւ ծրագրի սկիզբը այդ հիվանդանոցներում կար որոշակի փորձառություն արդեն բժիշկների կողմից եւ հիվանդանոցները ունեին համապատասխան տեխնիկական հագեցվածություն։ Այդ պատճառով պետական ծրագիրը սկսվեց այդ 2 հիվանդանոցներում։ Այդ գործում պետական ծրագրի նախապատրաստման եւ հիմնադրման հարցում մեծ աջակցություն մեզ ցուցաբերեցին արտասահմանում աշխատող Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կանադայում, Ֆրանսիայում աշխատող մեր հայրենակից բժիշկները, որոնք մեծ փորձ ունեն այս հարցում եւ աշխատում են ամենահայտնի կլինիկաներում, այս գործով զբաղվող ամենահայտնի կլինիկաներում։ Այս միացյալ ջանքերի շնորհիվ հիմնադրվեց Հայաստանում ինսուլտի ժամանակակից բուժման պետական ծրագիրը, որը մինչև օրս գործում է եւ հաջողությամբ։ Տվյալների վերլուծությունը ցույց տվեց, որ մեր ունեցած արդյունքները իրոք տպավորիչ են եւ համադրելի միջազգային լավագույն փորձի հետ։ Վերջերս այս բուժումները նորից պետպատվերով հնարավոր եղավ նաև իրականացնել, սկսել Աստղիկ բժշկական կենտրոնում։ Այսինքն այս պահին հանրապետությունում գործում է 3 բժշկական կենտրոններ, որտեղ հնարավոր է իրականացնել ինսուլտի ժամանակակից բուժումները։ Նորից եմ կրկնում, դրանք են Էրեբունի բժշկական կենտրոն, Առաջի համալսարանական կլինիկա եւ Աստղիկ բժշկական կենտրոն արդեն։
Այժմ մի փոքր անդրադառնանք այս ժամանակակից բուժումների էությանը եւ մի փոքր մանրամասնենք։ Ժամանակակից բուժումներից առաջի տարատեսակը դա տրոմբոլիզն է։ Երբ ինսուլտի նշաններից ոչ ուշ, քան 4.5 ժամը հատուկ ներարկում է կատարվում ներերակային, դեղի անունը ալտեպլազա է կոչվում, որը ունի տրոմբեր լուծելու հատկություն։ Այս դեղը այրան հոսքով հասնում է ուղեղի խցանված անոթին եւ քայքայելով լուծելով տրոմբը վերականգնում է այրան նորմալ հոսքը։ Բայց կան որոշակի առանձնահատկություններ եւ սահմանափակումներ։ Ամենաառաջինը ես նշեցի, որ ժամանակային սահմանափակումն է, այսինքն տրոմբոլիզ կարելի է իրականացնել մինչև 4.5 ժամը ինսուլտի նշանների սկսվելուց հետո։ Դրանից հետո արդեն հստակ հակացուցված է այդ դեղի օգտագործումը, որովհետև ռիսկերը մեծանում են։ Երկրորդ խնդիրը, որ մինչև տրոմբոլիզի իրականացնելը անպայման պետք է կատարել գլխուղեղի կատե կամ MRT հետազոտություն, որպիսի բուժող բժիշկը համոզված լինի, որ գործ ունի իշեմիկ ինսուլտի հետ, այսինքն անոթի խցանումով ինսուլտի հետ, եւ ոչ թե անոթի պատռումով ինսուլտի հետ, որովհետեւ քանի որ դեղը ունի տրոմբեր լուծելու հատկություն, հեմորագիկ ինսուլտի դեպքում նրա օգտագործումը կատաստրոֆիկ հետևանքների է բերելու։ Բացի կատե հետազոտությունը եւ MRT հետազոտությունը, որոշ դեպքերում նաեւ կարող են անհրաժեշտ լինել այլ հետազոտություններ, այրան տեստեր եւ այլն։ Կան նաեւ այլ վիճակներ եւ հիվանդություններ, որոնց դեպքում տրոմբոլիզի կիրառումը անհնար է դառնում։ Հաշվի առնելով եւ ժամանակային սահմանափակումը եւ այլ մնացած սահմանափակումները, ցավոք հիվանդների բավական փոքր քանակի մոտ է հնարավոր լինում իրականացնել տրոմբոլիտիկ բուժումը կամ տրոմբոլիզը։ Երկրորդ մեթոդը, որի մասին կխոսեմ, կոչվում է տրոմբեկտոմիա։ Սա արդեն վիրահատական բուժում է։ Այն իրականացվում է հատուկ վիրահատարաններում, որտեղ կան անգիոգրաֆ կոչվող սարքերը։ Սա նույն սարքն է, որով կատարվում են մեզ բոլորիս քաջ հայտնի սրտի անոթների ստենտավորման վիրահատությունները։ Այս վիրահատարաններում հիվանդի ոտքի զարկերակի վրա աճուկային շրջանում բացվում է փոքր անցք եւ հատուկ գործիքներով, անոթներով մենք բարձրանում ենք, հասնում ուղեղի խցանված անոթին եւ մեխանիկական եղանակով հեռացնում տրոմբը։ Այսինքն այս վիրահատության ժամանակ գլուխը չի բացվում, ամեն ինչ կատարվում է ներանոթային եղանակով։ Ասեմ, որ վիրահատության ընթացքում հիմնականում հիվանդներին չենք քնեցնում եւ կիրառվում է ուղղակի տեղային անզգայացում։ Տրոմբեկտոմիայի ժամանակ պետք է պարտադիր խցանված լինի ուղեղի խոշոր անոթ, որովհետեւ մանր անոթները վիրահատական ճանապարհով մեզ հասանելի չեն եւ նրանց փորձել այդ խցանված մանր անոթները բացելը վտանգավոր է հիվանդների համար։ Բացի նրանից, որ պարտադիր պետք է խցանված լինի խոշոր անոթ, այստեղ նույնպես կա հստակ ժամանակային սահմանափակում։ Տրոմբեկտոմիա հնարավոր է կատարել մինչև 1 օրվա ընթացքում ինսուլտի նշանների սկսվելուց հետո, բայց եթե ուղեղի վնասումը շատ խորը չի եղել, բայց ցավոք հիմնականում 7-ից 8 ժամից ավելի ուշ ինսուլտների դեպքում վնասումը ուղեղի խորն է լինում եւ այս դեպքում հնարավոր չի լինում իրականացնել տրոմբեկտոմիան կամ ներանոթային վիրահատությունները։ Այսինքն ճիշտ է տրոմբոլիզի համեմատ մի փոքր ժամանակային, այսպես կոչված պատուհանը ավելի լայն է, բայց միևնույնն է կա ժամանակային հստակ սահմանափակում, մեծ մասամբ մինչև 7-ից 8 ժամ։ Բացառիկ դեպքերում որոշ, այսպես ասած, անատոմիայի դեպքում որոշ մարդկանց մոտ հնարավոր է մինչև 24 ժամ։ Տրոմբեկտոմիայի եւ տրոմբոլիզի նկարագրության ժամանակ բոլորս գլխի ընկանք, որ այստեղ ամենակարևոր խնդիրը ժամանակն է։ Սրանից է բխում բժշկական հայտնի արտահայտությունը, որ ժամանակը ուղեղ է։ Այսինքն, ինչքան բուժումները ուշ ենք սկսում, այնքան բուժման արդյունավետությունը նվազում է եւ ռիսկերի հավանականությունը մեծանում է։
Այժմ ուզում եմ խոսել ամենակարևորի մասին, թե ինչպես ճանաչել ինսուլտի նշանները եւ ինչ անել, եթե մենք հայտնվել ենք հիվանդի կողքին։ Առաջի ամենակարևոր նշանը դա ձեռքի կամ ոտքի թուլությունն է կամ թմրածությունը։ Ձեռքի կամ ոտքի թուլությունը կարող է լինել թեթև արտահայտված կամ այն կարող է բերել վերջույթի լրիվ անշարժացմանը։ Հիմնականում ունենում ենք մի կողմից եւ ձեռքի եւ ոտքի թուլություն։ Կարող է լինել նաեւ մեկուսի, միայն ձեռքի եւ միայն ոտքի թուլություն։ Թմրածությունը հիվանդները հիմնականում նշում են մզմզոցի, ծակծկոցի, վերջույթը չզգալու ձևով։ Թմրածությունը նույնպես կարող է լինել մի կողմից եւ ձեռքում եւ ոտքում։ Սովորաբար, որpիսի մենք հայտնաբերենք ձեռքի եւ ոտքի թմրածությունը կամ թուլությունը, կարիք է լինում համեմատել երկու աջ եւ ձախ կողմերում։ Երկրորդ նշանը, որը մենք տեսնում ենք ինսուլտի ժամանակ, դա խոսքի խանգարումն է։ Խոսքի խանգարումը կարող է լինել, երբ հիվանդը չի հասկանում մեր խոսքը, այսինքն մեր հրահանգները չի կատարում, որովհետև մեր խոսքը իր համար անհասկանալի է։ Կարող է լինել դեպք, երբ հիվանդը հասկանում է մեր խոսքը, բայց չի կարողանում խոսել։ Լինում են դեպքեր, երբ որ ընդհանրապես ոչ հասկանում է մեր խոսքը, ոչ էլ կարողանում է խոսել, կամ խոսում է թերություններով։ Երրորդ նշանը, որը պետք է մտապահենք, դա դեմքի ծռվածությունն է։ Հաճախ, որպեսզի ավելի տեսանելի դարձնենք դեմքի ծռվածությունը, մենք կարող ենք խնդրել հիվանդին ժպտալ։ Այդ ժամանակ ավելի հստակ է երևում դեմքի ծռվածությունը։ Այսինքն, եթե ամփոփենք 3 հիմնական նշաններ՝ խոսքի խանգարում, դեմքի ծռվածություն, ձեռքի եւ ոտքի թուլություն կամ թմրածություն։ Այս 3 նշանների ի հայտ գալը եւ անպայման կարեւոր է հիշել, որ այս նշանները պետք է ի հայտ գան միանգամից, այսինքն նախկինում նմանատիպ խնդիրներ հանկարծակի պետք է ի հայտ գան։ Այսինքն, եթե մարդը նախկինում նման խնդիրներ չի ունեցել ու հիմա առաջացել է այդ խնդիրը։ Հանկարծակի ի հայտ եկող այս նշանների դեպքում մենք պարտավոր ենք մտածել ինսուլտի մասին։ Նույնիսկ եթե այս 3 նշաններից որևէ մեկը կա հիվանդի մոտ, դա բավարար հիմք է, որպեսզի մենք կասկածենք ինսուլտի մասին։ Դեպքեր են լինում, երբ այս նշանները կարող են լինել կարճատև, այսինքն մոտավորապես ենթադրենք կես ժամից կարող են այս նշանները անցնել։ Այս դեպքում մենք նույնպես պետք է մտածենք ինսուլտի մասին, որտեղ չկա որևէ երաշխիք, որ եւս կես ժամից նորից նշանները չեն կրկնվի։ Այս նշանների ի հայտ գալուց հետո, եթե մենք տեսանք, ճանաչեցինք այս նշանները, հաջորդ մեր գործողությունը պարտադիր պետք է լինի զանգել շտապ օգնության համարով եւ ոչ մի դեպքում չուշացնել մեր զանգը։ Պետք է ասեմ, որ ինսուլտները կարող են նաեւ այլ նշաններով հանդերձ գալ, օրինակ գլխացավ, սրտխառնոց, տեսողության խնդիրներ, հավասարակշռության խնդիրներ եւ այլն։ Բայց կարևոր է, որ մենք մտապահենք իմ նշած 3 հիմնական սիմպտոմները կամ նշանները։ Նորից եմ կրկնում, ձեռքի կամ ոտքի թուլություն կամ թմրածություն, խոսքի խանգարում, դեմքի ծռվածություն։ Հիմա անդրադառնանք կոնկրետ այն գործողություններին, որը մենք պետք է անենք այս նշանները տեսնել ճանաչելուց հետո։ Ներողություն, առաջինը մենք պետք է ասեցի զանգենք, շտապ պետք է զանգենք շտապ օգնության համարով եւ ոչ մի դեպքում չպետք է դրան նախորդեն այլ գործողություններ, այսինքն նշանները տեսանք, միանգամից կատարում ենք զանգը։ Չպետք է լսել հիվանդին կամ այն հարազատներին, որոնք ցանկանում են ինչ-որ պատրվակով, պատճառով հետաձգել շտապ օգնության կանչը։ Երբ զանգում ենք շտապ օգնություն, անպայման խորհուրդ կտամ հաղորդել ինսուլտի կասկածի մասին եւ կարճ ներկայացնել նաեւ սիմպտոմները, դա կնպաստի, որ շտապ օգնության մեքենան հնարավորինս ավելի շուտ մոտենա։ Զանգը կատարելուց հետո արդեն կարող ենք կատարել այլ գործողություններ, օրինակ հիվանդին օգնել, շորեր հագցնել, տեղեկացնել այլ հարազատներին։ Մինչև շտապ օգնության բրիգադայի ժամանելը մենք ունենք որոշ ժամանակ, 15-20 րոպե,
Այդ ընթացքում խորհուրդ եմ տալիս հավաքել հիվանդի բժշկական փաստաթղթերը, տարբեր էպիկրիզներ, բժշկական հետազոտություններ, դեղատոմսեր, եթե իհարկե այդպիսիք կան։ Եթե ժամանակ է մնում, կարելի է նաև ձեր ձեռքի տակ ունենալ հիվանդի անձնագիրը եւ այլ փաստաթղթեր։ Շտապօգնության բրիգադայի ժամանումից հետո կարճ կոնկրետ ներկայացնելով խնդիրը խորհուրդ եմ տալիս ոչ մի դեպքում չձգձգել հիվանդի հոսպիտալիզացիան, ոչ մի դեպքում, հակառակը ամեն ինչ անել, օգնել շտապօգնության բժիշկներին, որպեսզի տեղափոխումը կատարվի հնարավորինս արագ։ Խորհուրդ եմ տալիս նաև հարազատներից որևէ մեկին, ով ամենաշատ ինֆորմացիան ունի հիվանդի մասին, ուղեկցել հիվանդին շտապօգնության մեքենայով, որովհետև լինում են դեպքեր, երբ շտապօգնության մեքենան ավելի շուտ է հասնում հիվանդանոց, մենք հասցնում ենք այդ ընթացքում կատարել հետազոտությունները եւ արդեն պետք է գործողություն արվի, բայց հարազատները խցանումների կամ այլ պատճառներով դեռ չեն հասցնում ժամանել։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, որ հարազատներից որևէ մեկը ուղեկցի այն մարդը, որը մաքսիմալ տիրապետում է հիվանդի տվյալներին եւ կարող է որոշում կայացնել։ Հիվանդանոց հասնելուց հետո բժիշկներին կարող են հետաքրքրել որոշ հարցեր։ Օրինակ, հիվանդի տարած վիրահատությունների մասին, հիվանդի ունեցած այլ հիվանդությունների մասին, այդ օրը, ինսուլտի օրը հիվանդի ընդունած որոշ դեղորայքի մասին։ Այս տվյալները ցանկալի է, որ դուք տիրապետեք, որպեսզի արագ հաղորդեք բժիշկներին։ Մյուսը, որ խորհուրդ կտամ, չձգձգել հիվանդի հետազոտությունների անցկացումը, ամեն կերպ աջակցել բժշկական անձնակազմին, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Այնուհետև հետազոտությունները կատարելուց հետո ես նշեցի, որ պարտադիր կատարվում է գլխուղի կատե կամ MRT հետազոտություն, հնարավոր է նաև այլ հետազոտություններ անել։ Երբ բժիշկները ձեզ կառաջարկեն տրոմբոլիցիկ թերապիա կամ տրոմբեկտոմիա կամ միասին երկու բուժումները միասին, խորհուրդ կտամ վստահել բժիշկներին եւ չձգձգել թույլտվություն տալու այդ process-ը բժիշկներին, որպեսզի այդ բուժումները սկսվեն։ Ասեմ ձեզ, որ եթե հիվանդները հարազատներ չեն ունենում իրանց հետ, օրինակի համար փողոցում են վատանում եւ միանգամից շտապօգնությունը բերում է մեր մոտ, այս դեպքում կյանքի ցուցումներով այդ բուժումները կարող են իրականացվել մի քանի բժիշկների համաձայնությամբ։ Ուզում եմ նաև անպայման շեշտել, որ թե տրոմբոլիզը, թե տրոմբեկտոմիան, չնայած բուժման ժամանակակից եւ շատ էֆեկտիվ մեթոդներ են, կարող են լինել նաև ոչ էֆեկտիվ, իսկ որոշ դեպքերում կարող են ունենալ որոշ բարդություններ, ընդհուպ մինչև հիվանդի մահ։ Բայց չնայած սրան, այս հնարավոր բարդություններին, պետք է հիշել, որ համեմատած սովորական կլասիկ բուժական մեթոդներին, սրանք հնարավորություն են տալիս մի քանի անգամ մեծացնել հիվանդի շանսերը հաշմանդամ չմնալու, չմահանալու առումով։ Հաջորդ խորհուրդը, որ ուզում էի տալ, պետք է հիշել, որ հիվանդի ունեցած որոշ հիվանդություններ, ծանր հիվանդություններ եւ հաշմանդամությունը կարող է պատճառ լինել, որպեսզի այս բուժումները չիրականացվեն։ Թերևս այսքանը ինսուլտի մասին, շնորհակալություն նորից բոլորիդ, փորձենք պատասխանել հարցերին, եթե այդպիսիք կան։ Այստեղ մեզ հարց են ուղղել քրոնիկ սիմպտոմների մասին, որը այդքան էլ չի վերաբերում մեզ, երևի ավելի լավ կլինի փորձենք պատասխանել այն հարցերին, որոնք որ մինչև սկսելը ունեցանք։ Առաջին ինսուլտից հետո երկրորդ կաթվածի հավանականությունը մեծանում է, թե ոչ։ Այո, ես մոռացա նշեի, որ ինսուլտի համար ռիսկերից մեկը նաև նախկինում տարած կաթվածն է, այս դեպքում հաջորդ կաթվածի հավանականությունը բավական մեծանում է
եւ այս դեպքում պրոֆիլակտիկան կամ կանխարգելումը կոչվում է երկրորդային կանխարգելում եւ կատարվում է շատ ավելի ագրեսիվ կանխարգելում, քան եթե հիվանդը ընդհանրապես ինսուլտ չի ունեցել։ Տարած ինսուլտը իհարկե բարձրացնում է հաջորդ ինսուլտի հավանականությունը։ Ինսուլտի արդյունքում որ օրգաններն են ախտարվում ուղեղը։ Ինսուլտից հետո վերականգնման ժամանակահատվածը որքան է տևում, արդյոք հնարավոր է 100% վերականգնում։ Լավ, ուրեմն վերականգնումը ինսուլտից հետո այո, կարող է լինել նաև 100% դեպքերում եւ մեր նպատակը հենց դա է, որ հնարավորինս արագ եւ օպերատիվ միջամտենք, որպեսզի ունենանք լրիվ վերականգնում։ Այս հարցում բացի այս ժամանակակից մեթոդները, բուժման կլասիկ մեթոդները, նաև շատ կարևոր է ռեաբիլիտացիայի վերականգնողական բուժման դերը։ Ճիշտ է, վերականգնողական բուժումը կարող է բավական երկար տևել եւ մեծ դժվարությունների միջով են անցնում մեր հիվանդները, բայց շատ դեպքերում հենց վերականգնողական բուժման շնորհիվ ենք նաև մենք ունենում լրիվ վերականգնում։ Բայց ցավոք կան հիվանդներ, որոնց մոտ լրիվ վերականգնում չի լինում, ասեցի։ Արդյոք կան հիվանդություններ, որոնք նպաստում են ինսուլտի առաջացմանը։ Այս հարցին ես հիմնականում պատասխանեցի զարկերակային հիպերտենզիա, շաքարային դիաբետ, ծխել, ավել քաշ, սխալ կենսակերպ, խոլեստերինի բարձր մակարդակ, որոշ դեղորայք, սրտային որոշ հիվանդություններ, հատկապես նախասրտերի շողացումը, որի դեպքում ցուցված է հատուկ դեղորայք, բայց չգիտես ինչու հիվանդները խուսափում են այդ դեղորայքի ընդունումից եւ շատ ցավալի ծանր ինսուլտի դեպքեր են ունենում։ Նույնիսկ ես հիշում եմ դեպքեր, երբ որ հիվանդները դեղեր չէին օգտագործել, ինսուլտ էին տարել, դրանից հետո հաջող վիրահատական բուժում եղավ, սիմպտոմները լրիվ վերականգնվեցին եւ նույնիսկ դրանից հետո այդ մարդիկ դեղեր չէին ընդունել եւ երկրորդ անգամ արդեն նորից ինսուլտով եկան մեր մոտ։ Ցավոք երկրորդ վիրահատությունը այդքան էլ հաջող չստացվեց։ Ինչպես կբացատրեք ինսուլտը երիտասարդների եւ երեխաների մոտ։ Այո, սա էլ կարևոր հարց է։ Սովորաբար իշեմիկ ինսուլտը ավելի բնորոշ է բարձր տարիքով մարդկանց, բայց պետք է չմոռանալ, որ այն կարող է նաև ախտահարել ավելի երիտասարդներին։ Այստեղ պատճառները բազմաթիվ են, ես չեմ ուզում խորանալ բժշկական մանրամասների մեջ, բայց այո, կարող են երիտասարդների մոտ նույնպես ինսուլտ լինի։ Այսքանը, երևի էլ հարցեր չունենք, շնորհակալ եմ բոլորից, տեսություն, առողջ եղեք։